Ազգանվեր գործունեություն, արարման մեծագույն կամք եւ շնորհ։ Հատկանիշներ, որ բնորոշ են բարերար Սևանի պատվավոր քաղաքացի, ՄԱԿ-ի բարձրաստիճան դիվանագետ Վալտեր Մարությանին։ Անհատականություն, ում հետքն ու ձեռագիրն անջնջելի են հանրապետության տարբեր ոլորտների զարգացման, աշխատատեղերի ստեղծման, հոգևոր մշակութային կոթողների կառուցման գործում։ Երջանկահիշատակ բարերար Վալտեր Մարությանի տիկնոջ Մերի Մարությանի շնորհիվ բարերարի գործունեությունը նոր շունչ է ստացել։ Տիկնոջ պատրաստակամությամբ իրականացվում է ամենամյա այլևս բարերարի անունը կրող տարվա լավագույն մարդ սևանցի մրցանակաբաշխությունը։ Շուտով կյանքի կկոչվի Մարության ընտանիքի մեծագույն նպատակներից մեկը՝ կհիմնադրվի Մարությանի անվան բարեգործական հիմնադրամը։ Մերի Մարությանի անմնացորդ սերն ամուսնու և վերջինիս անվանակից որդու հանդեպ լույսի անսպառ աղբյուր է բարերարի հայանվեր գաղափարների կյանքի կոչման ճանապարհին։ Ստանձնելով բարու, արարման շարունակության ապահովման պատասխանատվությունը, Մերի Մարությանն իրականություն է դարձնում մարությանական գաղափարները հանուն հայի և հայրենի բարօրության։ Մերի Մարության։ Նվիրում և հետևողական քայլ հանուն առաքելության իրագործման։ Մարդասիրական և բարեգործական ծրագրեր իրականացնող Մարությանական հետագիծ անվանակարգում կոչումը կին ոսկեկոտ 2025 մրցանակ է շնորհվում Վալտեր Մարությանի բարեգործական ծրագրերի համակարգող բարերար Մերի Մարությանին։